Կրեմլում հանդիպել են Փաշինյանը եւ Պուտինը։ Հայաստանի վարչապետը Մոսկվայից մեկնել է Նյու Յորք։ Հայկական ատոմակայանը ապահովում է երկրի էլեկտրաէներգիայի 30%-ը, դա լուրջ ցուցանիշ է։ Պուտինը Փաշինյանին։ Հաղորդակցությունները երկարատև խաղաղության մեր տեսլականի հիմքն են։ Ալիև։ Իրանը եւ Ռուսաստանը ատոմակայան կառուցելու մասին համաձայնագիր են կնքել։ Բուդապեշտը չի հրաժարվի ռուսական էներգակիրներից։ Օրբան։ Թրամփը կոչ է արել Էրդողանին դադարեցնել Ռուսաստանից նավթ եւ գազ գնելը։ Reuters։ Եվրոպացի դիվանագետները ոչ պաշտոնական կարգով նախազգուշացրել են Ռուսաստանին, որ ՆԱՏՕ-ն պատրաստ է խոցել ռուսական ինքնաթիռները։ Bloomberg։ Պատրաստ ենք հրաժարվել Գազայի հատվածի վերահսկողությունից։ Համաս։ Թույլ չեմ տա Իսրայելին բռնակցել Արևմտյան ափը։ Թրամփ։ TikTok-ը Միացյալ Նահանգներում կանցնի ամերիկյան կորպորացիաների վերահսկողության տակ։ Թրամփի հրամանագիրը։